Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Թեև չկա այսօր դրան հրաժարությունը, բայց կցանկանայի հիշեցնել քաղաք պաշտպանության ազդանշանները եւ դրանցով նախատեսված բնակության վարվելակերպի կանոնները։ Ինչպես դուք հիշում եք, դպրոցական, բուհական եւ այլ ուսումնական ծրագրերի շրջանակներում իրականացված միջոցառումներից դրանք հիմնականում երկուսն են. Օթային տագնապ, օթային ուշադրություն բոլորին, օթային տագնապի ավարտ։ Օթային տագնապ ազդանշանը տրվում է շչակներով։ Այսօրվա դրությամբ մենք ունենք հնարավորություններ եւ բոլոր օպերատորները տրամադրում են մեզ իրենց ցանցերը կարճ հաղորդագրությունների տեսքով ինֆորմացիան բնակցանը հասցնելու համար եւ ունենք հնարավորություններ զանգվածային լրատվամիջոցներով հնարավորինս կարճ ժամանակահատվածում ներկայացնել եւ իրավիճակը եւ ազդանշանները եւ վարվելակերպի կանոնները։ Կցանկանայի հիշեցնել, որ եթե գտնվում եք տանը, անհրաժեշտ է հնարավորինս կարճ ժամանակահատվածում վերցնել ձեր այդ առաջի անհրաժեշտության իրեր, առարկաներ, որոշակի քանակությամբ սնունդ, ջուր, փաստաթղթեր, անձամբ հագնվեք, հագցրեք ձեր զավակներին եւ ծերերին, եթե կան տանը, եւ առանց խոճապի մատնվելու ուղևորվեք դեպի մերձակա պաշտպանական կառույցները։ Այս բոլոր խորհրդատվությունները ամրագրված են կառավարության համապատասխան որոշումներում եւ, ինչպես ես ասացի, տարբեր տարիներին ուսուցողական ծրագրերի միջոցով ձեզ հաստված միջոցառումներում։ Եթե գտնվում եք դրսում, անհապաղ գնահատեք իրավիճակը, էլի առանց խուճապի մատնվելու որոշեք ամենաապահով տարածքը, եթե կան մերձակայքում պաշտպանական կառույցներ, ուղևորվեք այդ պաշտպանական կառույցները։ Եթե գտնվում եք տրանսպորտային միջոցներում, կցանկանայի հիշեցնել, որ պետք է առաջին անվտանգ կանգնեցնել տրանսպորտային միջոցները, չխոչընդոտել վարորդներին եւ երթևեկության կանոնները, որից հետո դուրս գալ տրանսպորտային միջոցներից եւ հնարավորինս կարճ ճանապարհահատվածով էլի ուղևորվել դեպի մերձակա պաշտպանական կառույցները։ Եթե գտնվում եք աշխատավայրում կամ հանրային այլ տարածքներում, հետևեք տրվող հաղորդագրություններին։ Եթե չկան այդպիսի հաղորդագրություններ, նույնպես առանց խոճապի մատնվելու դուրս եկեք այդ տարածքներից եւ ուղևորվեք մերձակա պաշտպանական կառույցները։ Եթե գտնվում եք արդյունաբերական ձեռնարկություններում, ապա առաջնորդվեք արդյունաբերական ձեռնարկություններում սահմանված կանոնակարգերով։ Հաջորդականությունը նույնն է։ Կենսապահպանման համակարգերի անջատում, եթե կան տեխնոլոգիական գծեր, որոնք հնարավոր չէ անջատել բերեր անվտանգ աշխատանքային ռեժիմի, այնուհետ լքել արդյունաբերական տարածքները։ Եվ հակերժ կցանկանայի հիշեցնել ձեզ, որ պաշտպանական կառույցները դրանք նկուղներն են, կիսանկուղային հարկերը, մետրոպոլիտենը, ստորգետնյա այլ կառույցներ, ստորգետնյա ավտոկայանատեղիները, եթե գտնվում եք բնակավայրերից դուրս, օգտագործեք տեղանքի առանձնահատկությունները, դրանք կարող են լինել տարբեր ջրատարներ, խորացված այլ կառույցներ, խորշեր, տեղանքի առանձնահատկությունների ձեռնելով այլ տեղական մարմիններ, որոնք կբարձրացնեն ձեր պաշտպանվածության մակարդակը։ Շնորհակալություն։ Ունենք հարցեր